Այնու որ մծվում է ըը անպիսի փոփոխություն, որը վերաբերվում է անցումայինին, որը անցում արդեն իրականացվել է, դա գնի է քիլի իրավական իրավաբանական առումով նոնսենս է։ Լավագույն նպատակներին անկամ եթե դա պետք է ծառայի այդ մեթոդը իր մեջ ապառնակում է շատ մեծ վտանգներ եւ ուղակի անօրինական է այս օրինքի դեմ է հակասահմանադրական է սահմանադրության դեմ է եւ եթե մենք նայենք թե ի՞նչ հիմնավորումներ են ելել իմքայլ Ա այդ խմբակցության ապադգամավորները պետք է ասեմ զարմանալի չէր ինձ համար որ որևէ իրավական հիմք չկա հիմնականում եւ ընդհանրապես դերը ունեցել քաղաքական ես կասեի քաղաքականացված քննարկում ընդ որում այն ոչը որը worth է գրվել է, եւ պսակվել է վարչապետի խոսքով դա պետք է encore քաղաքական նախասիրություններից անկախ 7 սպիտակեն թե ինչ են պիտի ուղակի merjvi ես համոզված եմ որ վարչապետը պետք է զղճա իր այդ խոսքի համար եւ ավելին ես ասել եմ որ մենք հանկարծ ցույց տանք մեզ որնակարտ երկրից կարող են հարցրել սա վարչապետի Խոսքն է։ Ես առաջարկում եմ ասել, որ ոչ, դա Նիկոլ Փաշինյանի խոսքն է։ Անձը կարող է իրեն թույլ տալ ինչ որ բաներ՝ 1, 2-րդը, բայց որևէ մեկի համար դա անթույլատրելի է ազգային ժողովի ամբիոնից այդ խոսքը։ Ես ի դեպ անմիջապես դրան արձագանքեցի կրկնում եմ չեմ խոսում դեր բուն որոշման մասին այլ այդ ոճը պետք է մերժվի ամբողջովին ու ես համոզված եմ որ հիմնականում ակադեմիական հանրությունը լեզվի ուսուցիչները եւ դասախոսները եւ այլն դրանք պետք է հանդես գային ես կարող եմ հեղեղվեր պետք է մեր լինի սոցանցեր թերթեր այդ բողոքի ձայնով դա տերիչի ունեցել։ Ինչը վկայում է նրա մասին, որ սոցցանցերում ամենածածր ոճը դարել է գերակա եւ օգտագործվում է ազգային ժողովի ամբիոնից։ Գիտեք, դա շատ важ բան է։ Ինչու՞, որ հետեւ քաղաքական մշակույթը խոսում է եւ քաղաքական նպատակների մասին։ Ես դատապարտում եմ ամբողջովին այդ ոճը կոչ եմ անում 2000-ի եւ միջին տարեհի իմ քայլականներին չմրցել ամբիոնից ազգային ժողովում չարախոսության մեջ, որը իրենք կարծում են սրամտություն է։ Այդ չարախոսության մեջ մրցելը ինձ հիշեցնում է ավելի շատ թող բոլոր ինձներեն ադրբեջանական մամուլի կողմից հնչեցված հայերի հանդեպ բարապաշարը մեզ պետք է մեզ ցույց տանք որ անցնենք մrcենք մեր իրապես ինքը իրեն հայտարարել է մեծ տշնամի նշանակում է մեզ պետք է դա ընդունենք ես կոչ եմ անում մեր լրագրողներին կամ գազམ་ակերպությունային համեմատին բարապաշարը որը օգտագործում է ադրբեջանական մամուլում եւ ցանցերում հայերի վերաբերյալ եւ մեր բարապաշարը որը վերաբերվում է ելի հայերին։ Ու դուք կտեսնեք, որ տարիներ շարունակ միլիարդներ դոլարներով ծախսած Ադրբեջանը, որը փորձում է աղավաղել -աղ հայերի եւ հայության նկարագիրը, հիմա տասնապատիկ ավելի մեծ վնաս է, երբ որ նույն բարապաշարով կամ ավելի Իսպես ասում են թունդ պարապաշարով հանդես են գալիս հայերը հայերի նկատմամբ։ Կապ չունի նրանք ի՞նչ քաղաքական կողմնորոշում ունեն։ Կապ ունի թե դուք արդյոք կարող ես վեր հզոր հայերենի մեջ գտնես այն բառապաշարը, որով ամենակոշտ քննադատությունը հնչեցնում ես, բայց չես թողtaleս քեզ իchnել այն մակարդակի, որը մենք տեսել ենք։ Հիմա իրավականի միուս մասը հանրակվե։ Պետք է նախ եւ առաջ ես, ես ասեմ, ջատակովն եմ հանրակվեի որպես մեխանիզմ։ Եվ այդ առումով ես ջատակովն ե որ տեղական է հանրակվեների ինստիտուտը զարգանա այդպիսի երկրի համար ինչ-որմիս ելնե ու փոքր է ինքը, բայց եւ իր այդպես ասա տարածքները եւ մշակութային ենթամշակույթները բավականին տարբեր են։ Եվ դա գալիս է պատմականորեն։ Ու ես կողմնակից եմ միշտ եղել, որ անպայման լինեն եւ տեղական այդպիսի հանրակվեններ։ Բայց հանրակվեն այնպիսի մի հզոր գործիքի, որ հանրակվեին հանված որևէ որոշում կամ օրենք իրավական ակտ ասենք պետք է լինի այնպես պատրաստված ոչ երչական որ որևէ մեկը չկարողանա դրան որևի մի քննադատություն ասի ինքն նախապատրաստական ինքն իրավական ակտը որը պետք է գնա հանրակրի պետք է լինի ամթերի, ամթերը բոլոր մակարդ, միջի բան կամ կարելի էր քննարկել, հաշվի առնել կնա դատությունները եւ այլն։ Ինչու՞, որի վերաբերեւ տեսա մեկ քաղաքական ուժի հանրակրի չէ։ Գապչունի, որ մի քաղաքական ուժ է վերել որոշումը։ Սա համաժողովրդական է։ Երբ որ տեղի չի ուն, ունենում նախնական այդ գործընթացը, ապա ստացվում է, որ այն բավականին վտանգավոր գործընթացը այն է հասարակությունը բսկտել եւ տար տարբերակել եւ այլն տարբեր բաներով դա կարծես թե ուղղակի գալիս է հանրակրեյով պետք է դա հաստատվի որ հայ ժողովուրդը հայաստանում բաղկացած է այննրանցից ով այո է ասելու եւ նրանցից ով ոչ է ասելու եւ արդեն իսկ հնչեցվող այն բոլոր դատողությունները ի սկզբանե դրան են տանում ու ստացվում է որ օրենքով որ նախատեսված իրավական պրակտիկայի մեջ ոչ ցունելի որ լինեն եւ այո եւ ոչ հավասար մրցակցության մեջ անմիջապես ոչերը դառնում են ծեվեր